2018 թվականի մայիսի 12-ին նշանակվել եմ առողջապահության նախարար։ Այսօր արդեն ամփոփում եմ 1 տարին, որն ակնթարթային, բայց շատ բովանդակալից անցավ։ 1 տարվա ընթացքում փորձել եմ անել այնպես, որ Հայաստանի հարավության քաղաքացիները ավելի շատ օգտվեն բժշկական ծառայություններից, մեծանա անվճար բժշկական օգնությունից օգտվող քաղաքացիների թիվը։ Գիտեմ, որ անելու շատ բան ունենք, բայց այսօր ուզում եմ թվել որոշ ծրագրեր, որոնք վերջին 1 տարվա ընթացքում են ներդրվել եւ որոշ առումով թեթեվացրել քաղաքացու բեռը։ Stand for Life, Stand կյանքի համար ծրագրով տեղապատ ստենտով կատարվող միջամտությունն էֆեկտիվությունը բարձրացնում է 15 անգամ։ Stand for Life ծրագրում կատարվել է փոփոխություն։ Ոչ դեղապատ ստենդի փոխարեն տեղադրվում է դեղապատ։ Բանակցությունների արդյունքում իջեցվել են վճարովի ստենտավորման գները 250,000 դրամի չափով։ Սուրի շեմիկ կաթվածի բուժումը առաջին անգամ անվճար կլինի։ Փետրվարի 1-ից մեկնարկել է սուրի շեմիկ ինսուլտի բուժման ծրագիրը, որի արդյունքում արդեն իսկ 100-ից ավել քաղաքացի պետպատվերի շրջանակներում ստացել է անվճար բուժօգնություն։ Չարորակ հիվանդությունների վիրահատությունն այս տարվանից կլինի անվճար բոլորի համար։ Չարորակ հիվանդությունների վիրահատական բուժումը հանվել է համավճարային եղանակով փոխհատուցվող ծառայություն և այն իրականացվում է պետական պատվերի շրջանակներում ամբողջ բնակչության համար։ Հեռու վայրերից ու առավելագույն կարճ ժամանակում այս ուղղաթիռը հնարավորություն կտա հիվանդներին տեղափոխել Երևան։ Հայաստանում ներդրվել է սանիտարական ավիացիայի ծառայությունը, որը մեկնարկել է ապրիլի 7-ից։ Հեռավոր մարզերից արդեն իսկ տեղափոխվել է 11 հիվանդ։ Շտապօգնության ավտոպարկը համալրվել է 200 նոր մեքենաներով։ Աշխատավարձի վերանայում առողջության պահպանման առաջնային օղակում։ Բարձրացվել են առաջնային օղակի ավելի քան 10,000 բուժաշխատողների աշխատավարձերը, գրեթե 30%-ի չափով։ Արդյունավետ աշխատանքի համար շատ կարևոր է արժանապատիվ բարձրացությունը։ Հերթը բուժաշխատողներինն է, ինչու հենց նրանց տրամադրել բուժապահովագրություն հարցի որոշումն ընդունվել է երկար քննարկումներից հետո։ Մարզերի եւ Երևան քաղաքի շուրջ 15,000 բուժաշխատող ներառվել է սոցիալական փաթեթում։ Նրանք օգտվում են այն բոլոր բժշկական ծառայություններից, որից օգտվում էին պետական հիմնարկների աշխատակիցներն ու ուսուցիչները։ Որ տեսակի միջամտություններ կազմում է մոտ 230 000 հոգի։ Հատուկ խմբերում ընդգրկված 230 000 ՀՀ քաղաքացի սկսել է օգտվել բարելավված հիվանդանոցային բուժօգնության փաթեթից, ներառյալ 18 տեսակի նորագույն թանկարժեք ծառայությունները։ Երկրորդ կարևոր փոփոխությունը դա ստոմատոլոգիական բուժօգնությանն է վերաբերվում։ Առաջին խմբի հաշմանդամություն ունեցող անձանց, մինչև 7 տարեկան երեխաների, մինչև 18 տարեկան սոցիալապես անապահով եւ առանձին խմբերում ընդգրկված երեխաների, նախազորակոչային եւ զորակոչային տարիքի անձանց եւ 30 եւ ավելի բարձր անապահովության միավոր ունեցող բոլոր նպաստառուների ստոմատոլոգիական բուժօգնությունը կազմակերպվում է անվճար։ Մարզից Երևան որպես ուսանող, իսկ հետո վերադարձ ծննդավայր արդեն բժշկի կարգավիճակով։ Մարզերի կադրային ներուժը համալրելու նպատակով շուրջ 40%-ով աճել է նպատակային կլինիկական օրդինատուրայի տեղերը, 35-ից հասնելով 50-ի։ Ներդրվել է նաև բժիշկ մասնագետների կարճատև ուղեգրման համակարգ։ Շահագործման է հանձնվել Սևանի հիվանդանոցը։ Վանաձորի նորակառույց բժշկական կենտրոնի բացմանը բոլորն սպասում էին անհամբեր։ Արտաշատի հիմնան օրոքված բժշկական կենտրոնը այսուհետ իր դռները կբացի այցելուների առջև։ Շահագործման են հանձնվել Վանաձորի, Սևանի եւ Արտաշատի նորակառույց բժշկական կենտրոնները, որտեղ տեղադրվել են նաեւ համակարգչային տոմոգրաֆիայի ժամանակակից սարքեր։ Շուտով կշահագործի նաեւ ժամանակակից մագնիսառեզոնանսային տոմոգրաֆ Գյումրիի բժշկական կենտրոնում։ Ընթացքում են Մարտունու եւ Վայոց ձորի բժշկական կենտրոնների կառուցման աշխատանքները։ Առանձնացրել եմ արված աշխատանքի այն հատվածն, որ իմ կարծիքով առավել շոշափելի է եւ հասցեական։ Նախարարի պաշտոն զբաղեցնելն ինքնանպատակ չէ, իմ առաքելությունն է հոգալ ձեր առողջության մասին։ Շնորհակալություն եմ հայտնում առողջապահության նախարարության բոլոր աշխատակիցներին այս 1 տարում իրենց ներդրումն ունենալու համար։ Հավատում եմ մեր ուժերին եւ ծրագրերի արդյունավետությանը։ Առողջ եղեք։